Հələ փորձեմ, տեսնեմ կստացվի։ Մի հատ ձեզ կարգի հրավիրեք։ Ընդհանրապես ձեր ցուցամատը ձեզ պահեք եւ նշանակեք այս նշանակության։ Ինչ է նշանակում պատգամավորը հարց տա, իրեն ցուցամատով մատ թափ տաք։ Սա իր երկրի բարձրագույն օրենսդիր իշխանությունն է։ Եթե շարունակեք ձեզ այդպես պահեք, ես ձեզ խոստանում եմ, որ ամեն անգամ այստեղ գալուց հետո հոգեբանի օգնության կարիք եք ունենալու։ Մի հատ էլ իսկ պատգամավորին ասում է, իրավաբանությունը գիտես ինչ է ասում է, անկախ դրանից դու դա հասկանում ես, չես հասկանում, անուն ազգանուն։ Ես ձեզ ձեր նմաններին հասկանալու տեսության եւ պրակտիկա կարող եմ դասավանդել։ Սա հաշվի առեք։ Եթե հասկացաք իմ ասածը, շատ լավ։ Եթե չհասկացաք, ուրեմն խորացված դասընթացների անհրաժեշտություն ունեք։ Չէ, չստացվեց, պարոն Ղազարյան։ Մեջբերումը Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանի 2015 թվականի հունիսի 8-ի ելույթից էր։